Քաղաքական վենդետա հետապնդում, ահա այսպիսի գնահատականներ է տալիս Ռոբերտ Քոչարյանը իրեն առաջադրված մեղադրանքներին երեք երկրի մեծերու թերևու դիտարկմամբ հարցազրույցը ձեր գնահատականը։ Նայեք, մեկ անգամ ես կրկնեմ։ Մեղադրանք առաջադրելու որոշմանը գնահատական տալու համար պետք է ծանոթ լինել այդ որոշմանը։ Այդ որոշմանը ես ծանոթ չեմ, բայց ես իմ արձագանքը իրավական գնահատականը տվել եմ այն հաղորդագրությանը, որը օրեր առաջ Միքայել Հարությունյանի հետ կապված հնչել էր մամուլում եւ գրեթե ամփոփող հնչել է նաեւ Ռոբերտ Քոչարյանի հետ կապված։ Այդտեղ ես իրավական հատված չեմ տեսնում։ Ինչ է արկա մեղադրանքում չեմ կարող պատասխանել եւ դրա համար ձեռնպահ կմնամ իրավական գնահատական։ Պարոն Քոչարյան, համարում եք, որ հարաբերական երկրորդ մասնակցությունը իմ քրեական հետապնդումն է։ Ես ծայրաստիճան մտավոք չեմ համարում։ Ինչու բազմաթիվ պատճառներ կան, նախ կարծում եմ, որ եթե իրավական լուրջ փաստարկներ լինեին, ապա այդ փաստարկները պետք է ներկայացված լինեին նաև մամլու հաղորդագրության մեջ, որը ինչպես ես արդեն նշել էի, չէր պարունակում իրավական տարեր։ Ավելին ես այնտեղ տեսնում եմ լուրջ, ասես ասենք, սխալ մեկնաբանություններ եւ օրենքի եւ տերմինաբանության։ Բերեմ ընդամենը մեկ պարզ օրինակ, հա, խոսում է, որ բանակը կարող է օգտագործվել անվտանգության հարցերով եւ կարծում եմ, գոնե իմ մոտ այդ տպավորությունը ստեղծվել, որ այդ նյութի հեղինակները ենթադրում են, որ Հայաստանի Հանրապետության անվտանգությունը դա միմիայն արտաքին սպառնալիքներից անվտանգության մասին է խոսքը գնում։ Իրականում դա այդպես չէ եւ բավական է մի քիչ ավելի խորանալ իրավունքի մեջ, կարդալ մեր օրենքները եւ անմիջապես պարզ կդառնա, որ անվտանգությունը Հայաստանի Հանրապետության ունի թե արտաքին, թե ներքին կոմպոնենտ, եւ այդ առումով բանակի օգտագործումը թույլատրելի է նման իրավիճակներում։ Ավելին, ես նաեւ կարծում եմ, որ ցանկացած իրավաբանի դժվարություն չի ներկայացնի բացել արտակարգ դրության իրավական ռեժիմի մասին օրենքը, որը ընդունվել է շատ ավելի ուշ ժամանակահատվածում 2012 թվականին, որը եւս հնարավորություն նախատեսում է զինված ուժերի օգտագործման արտակարգ դրության ժամանակ, իդեպ պետք է նշեմ, որ այդ օրենքի նախագիծը անցել է Վենետիկի հանձնաժողովի փորձակնությունը եւ այդ առումով որևէ առարկություն չի եղել, ինչու, որտեւ այդ նմանատիպ մոտեցում որթեգրված է բազմաթիվ երկրներում։ Սրանք մտահոգությունների հիմքեր են։ Ես կարող եմ երկար խոսել այդ մտահոգությունների մասին, բայց այս փուլում նորից կուզենայի ձեռնպահ մնալ առավել մանրամասներ ներկայացնելուց, կարծում եմ, որ հաստաբանները, որոնք հնարավորություն ունեն ճանոթանալու մեղադրանքի իության, նրանք ավելի հստակ կարողանան դրա մասին խոսել։ Իսկ պարոն Հարությունյան, երկրորդ նախագահը նշեց, որ եթե իրեն մեղադրանք է առաջադրվում, այլ անձինք եւս պետք է մեղադրվեն մասնավորապես կենտրոնական ընտրական հանձնաժողովի մասին խոսեց, նաեւ պատգամավորների, ովքեր կողմ են քվյարկել արտակարգ դրության այդ առարկան եւ այլն։ Ինչ կասեք այս մասին ու ինչ մտահոգություն ունեք։ Ես կարծում եմ, դուք փոքրինչ երանգ փոխեցիք եւ երկրորդ նախագահ, ես գոնե նրա խոսքը այդպես չեմ հասկացել։ Հա, ես նրա խոսքը հասկացել եմ հետեւյալը, որ պիսի միանշանակ պնդում լինի, որ համանդրական կարգի նկատմամբ ոտնձգություն է եղել, առնվազն հիմքերը պետք է սկզբից վերհանվեին, այլ ոչ թե սկսվեր նախագահից եւ նրան մեղադրանք առաջադրելու, ոչ թե նա առաջարկում է նրանց եւս ենթարկել պատասխան։ Գուցե անունները նա արդեն տալիս, որ նրանց են ներգրավեն։ Դա ձեր ենթադրություններն են, ես ենթադրություններով չեմ կարող պատասխանել։ 56.1 հոդվածի համաձայն նախագահի լիազորությունների դաթարից հետո կարող է պատասխանատվության, չի կարող պատասխանատվության ենթարկվել իր գործունեության հետ կապված։ Այստեղ դուք համանդրության խախտում տեսնեք եւ ընդհանրապես ինչ հիմքերով կարող է նախկին նախագահին այդպես պատասխանատվության ենթարկվել։ Բանն այն է, որ համանդրությունը հստակ նախատեսել է, թե հանրապետության նախագահը ինչպիսի լիազորություններ ունի։ Ավելին, համանդրությունը, այդ թվում 2005 թվականի խմբագրությամբ համանդրությունը նախատեսել է, թե ինչ գործիքակազմ ունի նախագահը, որպիսի իր լիազորությունները պատշաճ կյանքի կոչի։ Արտակարգ դրություն հայտարարել դա գործիքակազմ է։ Իսկ ինչի համար էր այդ գործիքակազմը տրված նախագահին, որտեղ նախագահի խնդիրների մեջ, դարձյալ համանդրական խնդիրների ամրագրված էր, որ նա պարտավոր է ապահովել Հայաստանի Հանրապետության անվտանգությունը։ Եվ հենց այդ լիազորությունները, որ տրված են նախագահին, որպեսզի նա կյանքի կոչի իր խնդիրները, այդ լիազորություններից բխող ցանկացած գործողություն այո չի կարող ենթադրել հետագայում պատասխանատվություն այդ քայլերի համար։ Դրանից դուրս, եթե դրանք չեն բխում նախագահի լիազորություններից, իհարկե կարող են, բայց դարձյալ իր պարտականությունները դադարեցնելուց հետո։ Այն ինչ որ բխում է նախագահի լիազորություններից, եւ դա շատ տարածված ինստիտուտ է համանդրական իրավունքում, հանրային իրավունքում, դա
իսկապես շատ մտածված քայլ է, որտեղ հակառակ դեպքում ցանկացած նախագահ ամենապատասխանատու պահին, երբ պետք է ռազմական դրություն հայտարարի, երբ երկիրը պետք է ընդհանրենք ընդհուպ միջև պատերազմ հայտարարի, հա, նա կարող է լինել կաշկանդված, ենթադրելով իսկ ինչ տեղի կունենա վաղ իշխանապողությունից հետո։ Այսինքն սրանք կարևորագույն նորմեր են, որոնք իրականում ապահովում են պետականությունը, որոնք ամրապնդում են պետությունը, այլ ոչ թե պաշտպանում են ուղղակի նախագահի պաշտոնը։ Մենք պետք է այդ նորմերին մոտենանք հենց այդ ձևով։ Պետության ամրապնդման հիմքեր են դրանք։ Այդ հարցադրություն Քոչարյանն ասում է, թող բռնել նրանց, ովքեր թույլ չեն տվել, մեկնաբանելով հաղորդավարի դիտարկումը, թե մեկնաբանություններ կան, որ մարդի մեկի գործը բացահայտելուն խոչընդոտներ են եղել։ Այս հայտարարությունը ինչ է կարծում, ծլակները Սերժ Սարգսյանի իշխանության կողմը ուղղվելուն։ Ես ճիշտ ասած այդ ձևով չեմ ընկալել դա ամենևին։ Ես կարծում եմ, դա ավելի շատ բաց և ռետորական հարց էր, որ եթե ինչ-որ մեկը համարում է, որ եղել են խոչընդոտներ ու արգելքներ, ապա նախ և առաջ պետք է բացահայտի, թե ով էր խոչընդոտում և ինչ արգելքներ։ Դարձյալ երանգները չարժի փոխել, գոնե ես այդ ձևով եմ ընկալել։ Գիտեք, ես կարծում եմ, որ այն իրավիճակը, որը ստեղծվել էր 2008 թվականի մարտի 1-ին, իսկապես շատ ծանր իրավիճակ էր, եւ ես անկեղծորեն չեմ կարող նաեւ մեղադրել մեկին, եթե կոնկրետ սպանությունները չեն բացահայտվել։ Ինչ վերաբերում է արտակարգ դրություն հայտարարելուն, ես անձամբ իմ գնահատականը այդտեղ հետեւյալն է. իրավիճակը Հայաստանի Հանրապետությունում այդ օրեն Երևանի կենտրոնում այնպիսին էր, որ արտակարգ դրություն չհայտարարելը կարող էր բերել լրացուցիչ զոհերի։ Սա իմ գնահատականն է, հաշվի առնելով նաև այն հանգամանքը, որ այդ բոլոր իրադարձությունները անմիջապես տեղի էին ունենում իմ տան միջակայքում։ Բացառում եք, որ իշխանությունը խոչընդոտել է։ Մենք բացահայտում։ Գիտեք, չի կարելի հարց տալ նման իրավաբանին, որովհետև դուք բացառում եք հարցադրումը, այնքան բացարձադրում է, որ ես ոչինչ չեմ կարող պատասխանել։ Եթե մեկնաբանենք երկրորդ նախագահի խոսքը այդ առումն, ասում էր, եթե որևէ մեկը նման փաստարկ ունի, ապա այդ փաստարկը պետք է հետամուտ լինի այդ փաստարկի ապացուցմանը։ Պարոն Մարտիրոսյանը նախագահն է նշեց, որ այս կերպ իրեն փորձում են չեզոքացնել առաջիկայում սպասվող քաղաքական պրոցեսներից։ Դուք կիսում եք այդ տեսակետը։ Դա քաղաքական գնահատական է։ Ես եթե նայեմ ընդհանուր պատկերին, ես տեսնում եմ, որ ինչ որ մի տենդենս կարող է նման նշմարվել։ Նայեք, խոսքը վերաբերում է այդ թվում ոչ միայն Քոչարյանին, այլ նաև այն ռազմական մեր գործիչներին, որոնք երկար տարիներ բավականին հստակ եւ աներկբա դիրքորոշում են ունեցել մեր եւ Ադրբեջանի հետ հարաբերությունների հարցում։ Ինչ որ մի տենդենց ես տեսնում, որ կարծես թե հենց այդ մարտիկ են առաջին հերթին այդ մարտկանցը մեղադրանք առաջադրում, ես արդեն տվեցի իմ գնահատականը այն տերմինաբանությանը, որը օգտագործվել է ՄԱՄԼ-ի հաղորդագրության ժամանակ, այնպես որ որոշ մտահոգություններ այդ առումով ես ունեմ։ Ինչպես գիտեք, ես հանրապետական կուսակցության անդամ եմ եւ այդ առումով հանրապետական կուսակցության եւ պարոն Քոչարյանի հարաբերությունները միշտ չէ որ եղել են, ասես ասենք, ընդհանուր, այդ առումով նաեւ զուտ գոյությունն է իրավաբանի էթիկա, անկախ նրանից դու փաստաբան ես թե ոչ, բայց դու քո էթիկական նորմերին նորմերով ղեկավարվում ես եւ շահերի բախում անում ես ամեն ինչ, որ շահերի բախում։ Ձեր հարաբերությունները, բայց լարված էլ չի եղել, պարոն Հարությունյան։ Իմ հարաբերությունները ոչ մեկ երբ չի։ Ձեր նկատի ունեմ հանրապետական կուսակցության ու Ռոբերտ Քոչարյանի։ Բնականաբար յուրաքանչյուր կուսակցություն այդ հարցին չի կարող չանդրադառնալ։ Պարոն Հարությունյան, ի վերջո կառավարումը որպես խափանման միջոց ընտրել է, դա իսկապես ռոնդալ պետականության տակ դրված։ Եթե մենք դա դիտարկում ենք 56.1 հոդվածի լույսի ներքո, ապա ես արդեն դրա մասին խոսեցի, որ 56.1 հոդվածը ոչ թե անձին պաշտպանող հոդված է, այլ պետականության կայացման եւ հզորացման հոդված է։ Եվ եթե մենք գնում ենք այդ հոդվածի խախտմանը, ապա բնականաբար Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Ենթադրություններով երբևէ չեմ խոսել եւ խնդրում եմ ինձ ենթադրաբար
նմանա ենթադրություն նախատեսող հարցեր չտա, որտեղ ես ոչինչ չեմ կարող ասել։ Բան արդյուն այդ ամբողջը հարցազրույցը։ Հանրապետությունում անհանգստություն կա իրավիճակի հետ կապված։ Ամբողջ հարցազրույցը այսպես կարմիր թվի նման ասում է, կարծես սպառնալիք տողանակին կա, որ ինձ հետ տանելու են նաև Սարգսյանին, դուք էստեղ սպառնալիք տեսնում եք, որտեղ ինչպես ասում են միջև լուսաբաց Ռոբերտ Քոչարյան 3 անգամ ուրախ ասել Սարգսյանին, ասելով որ նախ եսել եմ շատ քննադատերին են, ինչ փորձեր են չեզոքացնել ժամանակին։ Գիտեք, ինձ թվում է անընդհատ փորձ է արվում, ներեք, լրագրողների կողմից փոքրինչ այլասերել, այլ երանգներ մտցնել։ Հասկանում եմ, որ միգուցե դա հետաքրքիր է ընթերցողի համար, գեղեցիկ վերնագիր կարելի է դնել, բայց ես ամենևին նման երևույթ չեմ տեսել։ Իսկ այն, որ հակասություններ արկա են եղել, ես կարծում եմ դա բոլորի համար ակներև է, բավարար է ուղղակի անցնել մի քիչ թերթել պատմությունը, տեսնել թե ինչ ելույթներ են ունեցել հանրապետականները, ինչ ելույթներ է ունեցել Ռոբերտ Քոչարյանը, տարբեր կարևոր իրադարձությունների հետ կապված, եւ հակասությունները ակներև կլինեն։